Հերթական անգամ դարշահող հրդահապատակ իշխանությունների երախից արյունալի գործունում դոսեգավ, Նիկոլի պահաստեր արվեյում նովաները բավուս ոչտը մեկնավանման այդ բուժման ենթակայն ու մացվիմատ ռադիկալ։ Պարոն Աշոտյան, համարժեք արձագանք սպասել միջազգային դերակատար։ Ոչ, այ ժողովուրդը սպասեն ու տապայուշ չեք, ձեռներուս ամեն խոտապայուշ ուրիշ։ Քանի որ ռուսերենով պատասխանեցիք, այսօր հայտարություններ են հնչել ազգային ժողովի ամբիոնից հապկից դուրս գալու մասին։ Այն ինչ որ Ռուսաստանին չկարողացավ սադրել Նիկոլը, հիմա փորձում է Լուկաշենկոյով սադրել, թեպետ Լուկաշենկոյին մեր մեջ ասել, մենք չհասնում ենք։ Ապկեսկե։